Արտուրը, երբ որ գնա այստեղ, Արտուրը կորոշի, մենք գնանք։ Չափահասներին ասել էի, սաղին հայտարարեն, հեռացնեն այդտեղից։ Կանանց բերանացի ասեցի, կանայք, ոչ մի բան մի արեք։ Բռնի ուժ ենք կիրառում, բռնի ուժ ենք կիրառում։ Ցավը տանը միջև։ Ինչ գիտեք, բռնի ուժը ինչ է, որ մի Գնացեք, գնացեք։ Խոսում չեք խառնում երեխեքը։ Պարոն ոստիկանապետ, սպասեք։ Իսկ մեր տղաները որ գնացին, գալիս են, սպասում ենք իրանց։ Հա, սպասում ենք իրանց։ Դե ուրեմն թող իրանք գան, շնորհակալություն ձեզ։ Ոստանում է պատժել նրան, ով ձեռք էր բարձրացրել նոր դիրքերից վերադարձած տղայի վրա։ Այո։ Թղթաբանությունը կարմիր, բա հետ։ Իմ զարմիկն է։ Պոստերից նոր էր եկել։ Արդարության համար պայքարելու համար, տեսնում եք ինչ են անում։ Բա ինչ պետք է ասեմ։ Մի գոռա։ Բա ինչ անեմ։ Ասե հերիք ա, անտա շիկաստը, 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 չի կարելի, չի կարելի։ Հակոբյան ջան, հիմա որ Ագրեսիա չի, շատ նորմալ է։ Ինչ առաջ է կարմիր բերետավորներ ծեծում, քաղաքացիներին ծեծելու բերման են։ Հրատարակ որ տարել է։ Երեկա պոստերից իջև, Ես ասացի, Պոստերից երեկա Էն էլ որ են ձեռ բացացնելով։ Ձեր գնացեք կռվել ա տղեն։ Ժողովուրդ ջան, հիմա ձեր երեխուն ասել եմ։ Ես զանգեք թող բերեն մարդը երեկա Մենակ երեխեն չի, ամուսինն է, բոլոր երեխեն։ Ամուսինս գնդեղ Ամուսինը երկու տղաների հետ։ Որևէ խնդիր չկա։ Սպասում ենք։ Եղավ։ Հետ բերեն ու պատժեն նրան, ով ձեռք է բարձրացրել։ Իրենց երեխեքը կինը հիվանդանոցն են տանում, Ասեք, հանգիստ։ Հանգիստ է եկել որ բերեք հանգստանանք։ Բերելը կբերեն, բայց պիտի պատժեն նրան, ով իրան տես բաներ ա թույլ տալիս։ Հա։ Ուղարկեն պոստեր, թող գնա կանգնի ինտեղ։ Մեր կռվող տղերքից զանգ ենք անում։ Չի կարելի։ Մեր տղերքին խի չի կարելի, ձեզ կարելի է, չի կարելի, մեր տղերքին հետ բերեք։ Կարելի է ձեռք բարձրացնել։ Մեր տղերքին բերեք։ Ես ասում եմ, եթե ձեռք բարձրացնող եղել է, կպատժվի, ես ես պարզ եմ Դու ասում։ մենակ իրա կնոջ վիճակը Ես տեսնես, ես որ վիդեո նայում է, պարզ ասում երեխեքը եմ։ քնած ինքը գոռում է, ես գնացի տեսնեմ։ Մի բան արա, մի քեզ շոջ Ոչ, այ մի հուզվեք, Չանշանակում։ Հենց էլ տարել։ Ձեր երեխեքի հետ տենց վարվեն, դուք մի հուզվեք։ Բոլորս էլ կլինի Ինչ ես ասում, ապեր։ Վերջ, վերջ։ Որ բաժնեն բերման Աշտարակի բաժին։